օրք շնորհել հերոստատիտողներ եթերում ազատ շփումն է։ Դա դե ինքն շափատորը կայացավ քաղաքացիական պայմանագրի հուսակության վարչության ընտրությունները, որը բավականին կարևոր իրադարձություն է, որովհետև իշխող հուսակության մասին է խոսքը եւ վարչության անդամներն են, որ կառավարման ոլորտում ոլ բավականին մեծ աշխատանք են կատարում, որից անմիջապես հետ, հա, այնտեղ բացման խոսքը բավականին երկար էր, որովհետև կարծես թե նաև կուսակցի, թե կուսակցականի, թե ընդհանրապես ողյեղյեթերի միջոցով ներքին եւ արտաքին խաղացողներին հղումներ գոյություն ունեին։ Նիկոլ Փաշինյանը բավականին երկար ու մանրամասն ներկայացրեց բանակցային գործընթացը, ինչ կետում ենք եւ արկախնդիրները, ձերբերումները, որից հետո Արդեն 3 սոցիում հանդիպումներ իսկ այսօր Իրանի Իսլամական Հանրապետությանը մայցնվում վարչապետը ասեմ որ եկեք պայմանավորվենք սոցիայի երակազմ հանդիպումը իհարկե որոշակի օրեն որเปս քաղաքացի կարող ենք անդրադառնալ ու ինտեգրություններ անել, այնուհետև նաև Իրանին ինչ-որ ինչ ոչ, բայց ամեն դեպքում սա թողնենք ավելի շատ խաղ տեխնոլոգներիին, ովքեր որ ամեն տողի տակ տեսնում են նաև ինտեգրտեստերը եւ վերջերս բավականին ակտիվ օաշխուշ կերպով կառուցանում են ներկայացնել իրավիճակը կամ գոնե մոտավորապես հուշել քաղաքացիներին, թե ինչի շուրջ ինչպես է հարկավոր խորհել ամեն դեպքում արցախում նույնպես հանդից չէին հանգստյան օրերին այնքան էլ հանդից չէին հանրությունը դուրսեր եկել փողոցներ հրաπαրակ ինչին նույնպես այսօր կանդրադառնանք կարող ենք հենց այստեղից էլ սկսել բայց նախ վարչության ներություններից եղան քաղաքացիներ թե սրտացավ քաղաքացիներ թե մարդիկ ովքեր որ սիրում են չարա խնդալ ինչ որ թեմաների վրա ընդ որում անհիմն էլի եղավ խոսակցություն էսպիսի որ վարչության ընտրություններին առնվազն 30 մարտ 1050-ից մոտավորապես առնվազն 30 մարտ չի քովի արկել վարչապետի օկտին այս հարցազրույցների տիպը բավականին մեծ էր բայց պետ մասնակիցների տիպը բավականին մեծ էր բայց պետք է ընտրվեին 15 հոգի Ա, ու շատերը փորձեցին այստեղ կային քաղաքացիներ ով ովքեր որ մտահոգ էին ինչու այդ ինչ է պատալ գուցե արդեն ներսում ինչ որ առնետներ կան ովքեր իհարկե 1050-ի մեջ կարող են եւ լինել հարցը դրանում, չի։ Բայց կային նաեւ ճարախնդացողները, ահա, տեսեք, ճակքեր է, է տալիս կուսակցությունն եւ այլն։ Ասեմ որ ես պատիվ եմ ունեցել գտնվել այդ համազգովին տրամադրությունները բավականին լավ, շփումները բավականին բաց։ Ինց համալ ինքը շատ բաներ ծայեցի, որովհետեւ ունեի հնարավորություն անձամբ զրուցելու ամենատարբեր հանձնաժողովի նախագահների հետ, փոխքաղաքապետի հետ, նախարարների հետ եւ այլն։ եւ հասկանալ ընդհանուր պատկերը։ Ասեմ, որ բավականին տրամադրությունները բարձր, բարձր ասելով արկա խնդիրները կարողանում են հաղթահարել այն էլ միասնական կերպով մտահոգություններ այդ ներսի mass-ով ճկան իսկ աշխարհի մարտահրավերները գիտենք թե ինչպեսին են ընդդեր երբեմն անգամ իմպրովիզացիայի կարիքը լինում այնպես որ այն ժողովրդի մեջ ներարկած են հարցերը որ տեսեք կփյում արդեն ինչ-որ չգիտես ճակեր են գոյանում եւ այլն նոմալ բան գոյություն ունի բացարձակ։ Կապված 30 զանինի հետ այդ աղմուկը որ բարձրացել էր ասեմ հետեւյալը ես դրան նայում եմ բավականին նորմալ ինչը պատահել, ինչ ինչը եղել։ Իսկ ինչ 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 ընտրությունները հենց դրա համար են սա եկ ընտրությունը դրա համարա որ քաղաքացին եթե վալդեբկում կուսակցականը կարողանա իր խոսքը կա ասել եւ ասում ավելին այնտեղ 50-ից 50, 50 մասնակիցներ կային ովքեր որ կարող են չէ այլ կերպ քվեարկած լինել որպեսի Մոնիտորինգի <monitoring -y> արդյունքում հասկացած լինելն որ ընդեղ կարող են մի քանի ձայնով բարձվել ու դուրս մնալ 15-ից, օրինակ՝ զբաղեցնել 16-րդ օրի ձանկանը 17, այլ կերպ կատարային ընտրություն ու որpesի հնարավորություն ունենային շանս ունենային առաջ գալու։ Ինչա պատալ։ Իսկ ց, ինչ, ուզում եք կոմկուսի նման լինի, ասենք, կուսակցականพรรคային նման լինի, որ բոլորը պարտադիր մի օկու պիտի ձեր բարձրացնեն այն վախից որ հեսա ոայ որ բարձրվես լավ չլինելու։ Իհարկե եսի մտրությունը կատարել եմ ու կատարել եմ հavor պաշաճի տեսնելով ինչա կատարվում երկրում եւ Նիկոլ Փաշինյանը թիվ 1 ն էր այդտեղ։ Բայց ամեն դեպքում ես կոչ եմ անում հատկապես գուսակցականներին կամ աջակիցներին կամ սատարողներին կամ համագիրներին այս մասով ինչ որ ավելորդ մտաօկցությունների գիրքը չգնան ու գุล չգնալ այն խոսակցություններին թե իբր տեսեք տեսեք մարդիկ կան որ դեմ են Փաշինյանին արնովազեն 30 հոկի Չէ, այդպեսի, օրինակ եթե 50-ից ավել մարդը աղել 15-ին էս ընտրել, չի նշանակում մնացածին դեմ էս ելել պարտադիր էլի։ Ուղղակի դու ընտրել ես եղածից 15-ին գումարած դրան այո կար նաև վարչության ղեկավարի ընտրություն որտեղ որ, որ դարձյալ այդպես էր մարտի կայն գցայալ քաղաքական գործի են ցանկանում իրենց ցայնը տալ այ հենց ժողովթավարությունը սրանում է կայանում է բայց սա փորձեցին շահագործել ինձ օրինակ մտահոգում էր մեկ այլ թեմա որ մոտ 50 ցայն անվավեր է եղել սա մտահոգում էր այդ դա, դարձալ մի 3% նա դա կազմում 2-3% է, բայց ամեն դեպքում մտահոգիչ է, որովհետեւ ընտրություններ կազմակերպող ընտրությունների համար պատասխանատու ու ուժնա ու անվավեր չգիտեմ, երևի 50-ը մի քիչ օրինակ ինձ համար շատեր չնայած դա էլ կարծում եմ կարող էր արդեն այ այստեղ կարող էր դիտավորություն լինել, ի՞նչ պատահել։ Եսինչ վերաբերվում է վարչապետի ելույթին համազգովի ժամանակ այստեղ հիմա կարելի էր չէ ունենալ հնարավորություն ու նա լիներ հնարավորություն, ասած, նայեր բոլորի աչքերի մեջ նախքին ես քաղաքական հրճակած ահաբեկիչների ու ո՞րս էիք ի՞նչ ու ունեք հարցեր ի՞նչ հարցեր ունեք Ընդհանուր առմամբ հենց այս հարցերի պակասն է Երևի, որ թույլ չի տալիս այս ուժերին աշխատանքի գնալ։ Որովհետև դիսկուրսը ճիշտ չի -ճի ստացվում։ Ասեմ ինչու։ Քաղաքական իշխանությունը, ԿՓ-ի խմբակցությունը, իշխող կուսակցությունը գնում է ժողովրդավարության ճանապարով։ Ու ամեն օր դա ապացուցում է։ Ժողովրդավարության հակակշիռը, տոտ բանն է, բռնապետությունն է։ Որը որ եղել է ու մերժել ենք։ Ու հիմա սրանք ուզեն չուզեն, եթե ընտեղ են, են, պիտի քննարկեն ու քննադատեն ժողովրդավարական այս կամ այն հարցը։ Ժողովրդավարական սկզբունքներից բխող այս կամ այն հարցը։ Ինչ որ եթե իրենք են անում, չի իստասվում, որովհետև իրենք այս ուժերի ներկայացուցիչ են, այլ չի խոսենք կոռուպցիայից։ Բոլորը գրեթե կոռում բացված։ Արնվազան իրենց ղեկավարները կոռում բացված։ Այսքան չի կարող երկխոսություն լինել։ Աշխարհի ամենա օրինակ կեղտոտ մարտը չի կարող ամ, աշխարհի ամենա մաքուր մարտու հետ խոսել հիգիենայից։ Այնց անգամ եթե ես աշխարհի ամենա մաքուր մարտը այդ բան վրա մի հատ խազ ունենա, չի կարող ասել, ես ի՞նչ ա մա չքիչ አስլավացվում որովհետև ինքը փնթի է ինքը չի որ պիտի ասի դա կարող է ասել սրանից ավելի մաքուր մեկը այնպես որ կարծես նոր ինչ-որ ֆունդամենտ է հիմք է ստեղծվում քաղաքականություն ծնելու քաղաքականություն ստեղծելու հայաստանում որի պատողները ռեզուլտատները իհարկե մենք տեսնելու ենք ապագայում ստելու ենք մյուս ընտրություններին այն մյուս ընտրություններին եթե սա մենք գիտակցենք այս հասարակ հարցը ընտիրե եթե գիտակցենք էլի ու պատթվենք պատթվենք բերենք նման իշխանությունների մցնենք ազգային ժողով որըսի չստացվի ինդիմություն իշխանություն համագործակցությունը այլ բերենք այլ քաղաքական ուժերի Ովքեր որ կունենան հնարավորություն շատ բաց խոսելու, ոչ ոք չի կարող ասել, այ տեսեք, ձեր վախտով էսպես էր։ Ձեր ժամանակ էս, այ դուք էլ սա եք կարել եւ այլն։ Չէ, բոլորը ծկված կաշխատեն։ Ու տեսեք, այստեղից հիմա կարող ենք միացած զուգահեռ տանել դեպի Արցախ։ Հիմա ինչա ստացվում։ Արցախում բազմա հազարանոց ծույցեր Իհարկե գույցուն ունեն նաև ուրճացված թվեր, որովհետև հարապարակում օրինակ թե ինչքան մարդկաող է զարգավորվել, դրանք հայտնի թվեր են, մաքսիմումները հարակից փողոցները եւ այլն։ Բայց այս ցույցերը կարծես տարակուսանքի տեղի դվեցին հայ ընդհանուր հայ հանրության շրջանակներում։ Սիրելի արցախցիներ, ես ձեզ շատ եմ խնդրում շատ եմ խնդրում Երբեմն նման քայլերի դիմելու դիմեք, դա նորմալ է, մենք ժողովրդավարություն ենք քայլում դեպի եւ ցանկացած մարդ կարող է իր անհամաձայնությունը ի ցույց դնել։ Դրանք ցույցերի միջոցով են արվում։ Ցույցը հենց դա է։ Ողքի եկեք սովորենք, երբ որ անհամաձայնություն ենք հայտնում, Չտողնենք թածնու չորը խառնովեն իրար ու անպայման չենք չն, մյա թիրախ ու աշխարի մեխկերը կբարձենք ու կասենք իսկ մենք այսպես ենք ուզում որպեսզի ստացվի ցույցը ու ինչ չէ որ ցույցը նրա համարա որ հանրության լայն շրջանակների նաև ներառի իր մեջ հետաքրքրից այսինքն պիտի այնպես կազմակերպվի որ օրինակ ես Երևանում նստած ինքս անհգստանամ ու ասեմ բայց ես մարդիկ ճիշտ են ասում ու ես ինքս դուրս գամ այստեղ փողոց այնպես է ընդեղ այնպես է ընդեղ հասկանը եւ ճիշտ են ասում եւ ճիշտ մարդիկ են ընտրված Պետք է նման գործոնները հաշվի առնել, ճիշտ է, այսպես այս փոքրիկ այս ինչ-որ գախտիկներ են ցածում ծույցերի սիրահարների համար, բայց ողլինի մենք հոգնել ենք այն են լուտանկերի զզվելի խոսույթից, որը որ տեսնում ենք բարձր խոսով։ Քաղաքական դիսկուրսն այն համաձայնությունն է, քնտրեմ, համեցեք։ Բայց ի՞նչն է այստեղ հետաքրքիր։ Մարդիկ կան իսկապես հարցադրումներ ունեն, չէ՞ որ և, մեয়া կողմանի չի կարող լինել սերը հարգանքը պետքա բոլորի հանդեպ լինի հիմա երբ որ դուք ասում եք աշխարի հայեր անձամբես նույնպես աշխարի հայ եմ आ, ա, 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 այս աշխարում ինչքան հայք այսքան դուք նկատի ունեք արցախից տարածքներից դուրս ապրող բոլոր հայերին ճիշտ է հա դրա համար որըսի ավելի ճիշտ լինի պետքա դուք աշխարի հայերի թ remar դրությունները նույնպես հարգեք ու ամբռնումով մոտենակ որը պեսի ստացվի ճիշտ հարցադրումը այո այսօր արցախում ապրելը ես ինքս համարում եմ որոշակի օրեն հերոսություն ես ցավում եմ որ մի 30 տարի արցախին իսկապես բանի տեղ չեն դրել Ես աչքս մի գրառում անցավ, ինձ հայտնեմ անձնավորության կողմից, սուղակի քանևոր որոշյալ օրեն որ հարգանքուն եմ այդ անձնավորության հանդեպ գոնե իր գիտելիքների մասով, այդ չեմ ցանկանա անոնը բարձրաձայնել, բայց էսպիսի արտահայտություն էր գրել։ Արցախը արցախցին ապրել է ուզում։ Լոզոնգ որպես ներկայանում է մեզ Հայրենով հասկանալիա չէ որ հայրենով գրած лозуնգը աշխարի համար չի ոչ ռուսի, ոչ արևմտկի, ոչ արևելքի, ոչ հարավի, ոչ ոչ մեկի։ Հայրենը մեզ համար է։ Հիմա ես այսպես մի բան ասեմ։ Հա ու զեզանից շատերն էլ տեսել ու, ու սրտիկներ են շարել տակը։ Ես ճանաչում եմ այդպեսի Արցախում ապրող հայերենագիցների։ Հիմա ես այսպես մի բան ասեմ։, ասեմ Եկեք ընդունենք այսպես։ Ես չեմ հավատում որ աշխարում կա մի հայ որ չի իզու որ Արցախցին ապրի։ Ինչ է նշանակում? Աх, ար, թե Արցախցին ապրել է ուզում։ Ինչ։ մ, Բոլոր հայերով Արցախում ապրող մեր հայրենակցին բռնել ենք չենք թողնում ապրի։ Անտակ առակը մենք մենք շատ ենք ուզում ու այդ հենց անգամ հեղափոխությունը հենց դրանэл նվիրված էր եթե կուզեք իմանալ։ Գո՞ս եք դեզ նկարագրում ներկայացնում ինչպես։ Պատկերացրեք մի խողովակ, այստեղից ջուրը պիտի լցնենք գնա հասնի այստեղ։ Ունի երկու ծայր։ Բայց այդ խողովակը բազմաթիվ անցկեր ունի վրան։ Ջուրը այստեղից ո՞նց լցնես։ Լավագույն դեպքում այստեղ կաթիլներ է հասնելու, որովհետև մյուս անցկերից թողնում է այդ ջուրը։ Կոռուպցիան նմանա հենց դրան։ Այդ խողովակին, ցակ խողովակին, որը աշխատում է քարավարություն, ժողովուրդ երկու հա վեր մասերով, այդ խողովակը ժողովրդից, երբ որ ասեն կորինակ հարկ ու տուրքը գնում է քարավարություն, քարավարությունից իջնում է ժողովրդի համար ինչ-որ բան անելու եւ այլն, եւ այլն, այլ, այլ, առանք լիքը անձկեր ունի։ Ու եստեղից թող թող մեր ուներ, թողում է, թափվում է სა კორუფციონერ ამენ მეკა დაღից վերցնումერ իր համար դե ឈშეშტენკ դղյაკները ឈშეშტენკ ბიზნესները քաղաքականությունով զբաղվող მარტოკანц ბიზნესները ეს ბიზნესმენների մասին չեմ խոսում մի խոսքով ეს და ხնդիրներ էին առաջանում հասկանում եք հիմա პარკასսու ბოლོས་ դեսնում ենք որ այդ խողովակները համակարգային կերពով Չգակ, կամ չկան, կամ գուցե կան, դրանք երբեմն երբեմն լինելու են, ասեմ։ Ձեզ, բայց շատ արագ երբ որ գտնում են, դա տեղորոշում են դա, անպայման պատժ են, պատժվում պադռ, է ծավալ մարդը։ Ու արդեն գործերը նոր էս վերջին օրենքներով, ֆարկասս ու վերջապես ընդունվեցին այդ օրենքները, ու այդ օրենքներով լավ ավել արագ արագ գնալու են։ Հիմա Եթե Հայաստանը ուժեղանում է, ուժեղանում է նաև Արցախը։ Եթե Հայաստանը հարստանում է, դաoverline լավում է ոչ թե Հայաստանում ապրող Հայաստանի Հանրապետությունում ապրող հայերի կյանքը, այլ նաև Արցախցիներ Արցախում ապրող հայերի կյանքը։ Հասկանում եք, ժողովուրդ ջան։ Այ հենց հեղափոխությունը հենց դրա մասին էր։ Որպեսզի քի ell չգրփվեի փողեր մենք սկսենք պետություն սարքել կառուցել հիմա կներեք հիմա տեսեք շատերը նոեմբերի 9-ից հետո կը բանեն արտահայտяна թե տեսեք վարչապետն ասում է շուշին դժգույն քաղաք էր բայց ու վերցացին երկոնտեստից ես լսել եմ ամբողջը մեր իսկ ժշտ ըն դժգույն խաղակ էր ፓստորեն որ էտ էր վիճակը միթքը այդտեղ էր կայանում ը որնակ այսօր կարելի է ասել մեղրին դժգույն խաղակ է եթե այս վիճակում է մեղրին պիտի այդ վիճակում լիներ մեղրին Երևանը դժգույն խաղակ է եթե այս վիճակում է Երևանը մենք նոր երկիր ենք կառուցում այ եթե ժամանակին են ձեր ցույցերը իրենց օկտին օգտագործող օ, որոշ անznավորությունների image-այելոց նրանցից մի մասը ծնունդով արցախցիներ արցախի մասին իսկապես մտահոգվեն դուք գիտեք ինչ վիճակում կլիներ արցախը եկեք մյադ հետ գնանք ու հաշվելով գանք դա բարձ չի image-այելոց բացարձակ բարձ չի Ինչ բիզնեսներ են հիմնվել, քաղաքացիները ինչ իրավունքներով են աշխատել։ Ինչքանով են փորձել Արցախը աշխարհին ճանաչելի դարձնել։ Ինչքանով են ներգրավել օտարերկրյա գործիչների, գլինի բիզնեսը որ ոլորտում ուզում ալինի։ Չէ, որ այդ միջոցով պիտի աշխարհին ճանաչում։ Եթե ցես թե մեզ թվում է, որ ամբողջ աշխարհը ընկած է, թե աշխարհի մի անկյունում 7-8000 կամ 10, 15, 20, 50000 տես քառակուսի կիլոմետրանոց տարածքի վրա սփխալվում ենք։ Այդ մենք պիտի կառուցանանք մեզ ցույց տալիս։ Մենք որտեղ ենք մեզ ցույց տվել, երբ ենք մեզ ցույց տվել։ Չգիտեմ։ Դուրս կան կարժդատարի կվերադառնանք ու այս թեմայի վրա մի փոքր on-line վենք, լավ։ Կարժդատարներ եթերում տեսեք հիմա դուք դուրս եք եկել որոշակի лозуնգներով ու սպասում եք որ դες թվում է թե կամ դες համոզում են որ դες մենակ են թողել կամ լքել են ասեմ որ արցախը արցախում ապրող հայերի հայրենիքը չի արցախը բոլորից հայրենիքն է ու բնականաբար մենք բավականին մտահոգ ենք այդ ուղությամբ այնպես չի ձայնները տակ տեղիցა դուրս գալիս Հիմա մենք վերադառնալով կոռուպցիայի թեմային, հեսա ես քիչ-քիչ կառաջանամ։ Հիմա տեսեք, եթե մենք այդ անցկերը փակում ենք, լավանումը կյանքա։ Կյանքի լավանալը ելնելու է նայվ նրան, որ Արցախը զարգանալու է։ Զարգացած Արցախի դեմ կռվելը երբևէ լինելու է շատ ավելի բարդ։ Զարգանալը եկեք միայն հաշվի չառնենք, էլի, ինչ որ ինֆրաստրուկտուրաներ, նայվ քաղաքական առումով։ Այսօր ողջից էլ բարձր, որ Արցախում շատ քիչ կան լավագույն իրենց դրսեվորող քաղաքական գործիչներ։ Համեմատաբար մեկը կարող է մի քիչ շատ գիտի, մյուսը մի քիչ քիչ, բայց միջազգային լուրջ փորձով ներկայացուցիչներ մենք գրեթե չունենք։ Ինչ է այդպես է թվում, տեսնելով вороշակի աշխատանք։ Կան, մի քանիսը կան, ես դրա մասին չեմ խոսում, բայց ընդհանուր առմամբ այնքան էլ այդպես չի։ Ու Օրինակ ռուսերեն գրառումներով պլակատները, կապչուն էստեղ հենց ռուսերենը, այլ լեզվով գրառումները բահելեք։ Ինչ է դրանով ցանկանում ասել։ Ով, ձեզ ձեզ թվում է օրինակ Անգլիայում ծնված մեծածած կամ Ամերիկայում ծնված մեծածած հայը, ասենց օտիդո, այծ միջև յա տիրապետում է ռուսերենին, որ հասկանա ձեր ասելիկը։ Ո՞վ չէ որ մարդիկ կան որ նեղվում են, ասում են իսկ ինչի՞ ռուսեր են։ Եթե խնդիրը հայկականությունն է։ Ասենք ի՞նչա ուզում Արցախցին։ Եթե հայ հայկականության խնդիրն է, այո, մենք էլ ենք դա ուզում, բոլորը ասենք ուզում։ Կամ Վարչապետի խոսքից հետո ի՞նչը դրթեց, որpiece դուրս գա, մեծ վիդեո տեսա, տեղըս չի գտնում, մի հասուն տղամարդ հասուն տղամարդ ֆիզիկապես բավականին ամուր տղամարդ կանգնել ፑտինի նկարի դեմը ա խնդրում եմ, քեզ մեր, չգիտեմ, ինչ հարա, ինչ մի, սա սա ի՞նչ է։ Դուք հասկանում եք, որ նույնքան ինչքան որ վստահում եք այլ երկրի ռեկովարին, այդքան վստահ եք ձեր երկրի ռեկովարին հաղակեն բան մեր հայաստանի հանրապետության ղեկավարին կամ թեկոս արցախի հանրապետության ղեկավարին հաղակեն հարցը այլ կերպ կլիներ ու դու ես իսկապես թվում ա, է թե Պուտինը իր անունը գործը թողնելու է գա արցախում ինչ որ հա ով ով է ձեզ դրանում համոզել զարմանալիա դա արնովազան դրոշները դրոշների ընտրությունը ես հասկանում եմ որ ամենա տարբեր ծույցերին մարդիկ կարող են լինել այլ դրոշներ։ Ոջորջան, սա բոլորիս է մարդ են ասում, որովհետեւ դեսա շատ քաղաքացիներ վրթովում էին իրենց հայտնում թե ինչու են ռուսաստանի դրոշներով։ Դե կներեք, էստեղ էլ միտինգներ են եղել, երբ եղել են եվրոպայի դրոշներով, ամերիկայի, անգամ ուկրաինայի դրոշով։ Հարցը դա չէ այլ երկրի դրոշով, երբ որ քաղաքական գործընթացը գնում, օրինակ, ընտրություններ, ես ինքս շատ խոսած եմ 21 թվականի հունիսյան ընտրությունները, որ վերջին օրը Ռոբերտ Քոչարը որոշել էր ռուսական դրոշներով հանրապետության հարաբերակը լցնել, այսա անընդունելի է, կապչունի ռուսական լիներ թե մի այլ երկրի։ Սա անընդունելի է, բայց նոման պարագայում ես չգիտեմ, մարդիկ դրոշը վերելեն հիմի մինչով մենք չգնանք այնտեղ ապրենք, երևի թե ընկանը լավ չհասկանանք էլի այդ իրականությունը։ Կողքից նայելու կնա դատելը բավականին հեշտ է, կարծես թե։ Ամեն դեպքում այնտեղ շատ ուժեր կան, որոնք աշխատում են։ Ուրեմն տեսեք, 90-ականներին մեր հաղթանակած, մեր հաղթանակող մեր Արցախը նվիրեցին մեր հաղթանակները նվերյացին այլոց։ Ու հետ որվանից սկսեցին շանտաժով Արցախի հարցը շանտաժելով, մանիպուլացնելով, որ այի տեսակ ժողովրդին այսպես կփորցնենք, այնպես կփորցնենք ճնշումներ կլինեն, հասան նրան, որ երկրի ղեկավարը այդ ժամանակ Լևոնտեր Պետրոսյանը հրաժարական տվեց գեկավ արթեն ռոբերտ քոչարյանը իր դարաշրջանով հանդերց ով էլ հենց վաճառողներ Արցախին հիմա սիրելիներս եկեք ասեմ մի բան Չէք կարծում որ այդ գոնե այդ 20 տարիները առավել քան բավարար են որպեսի Արցախում Արցախում ոչ թե Ձեր Տամբակում ոչ թե կենտրոնում այն հայրենիքում, որը որ ասում են 75%-ը տվեց Թուրքերին։ Այդ հայրենիքում լինեին օրինակ ճանապարներ։ Լինեին դուրս մանկապարտեզներ։ Ես ամբողջ Արցախը պատտվել եմ այդ 7 շրջաններում հատկապես։ Մշակույթի տուն տեսել եմ, նո, Բացի Ստեփանակերտը, տեսել եմ Կարմիր Շուկայում։ Շատ գեղեցիկ հիանալի շենք։ А այլ թե մի տեսակ չեմ հիշում որտես ասենեմ։ Պտտվել եմ ու տեսել եմ մի 5-6 հատ խոսքեր դարձյալ այդ 7 ժորջանների մասնա։ Նոժ, ասենք, կառուցված դպրոց։ Մի 5 հատել մանկապարտեզ լավ։ 20 տարին բավարար չի եղել։ Ես սուղակի իսկապես, ուզում եմ այնպես խոսենք, որ մենք իրար ճիշտ հասկանանք ախոր։ 20 տարի, 20 տարի։ Ձեր գլխիտակ փապուկ բարձ են դրել։ Տեսեք, մեր բոլորիս մոտ ժողովուրդը անիշ ինչ՝ ինչն է պատը։ Ասում ենք, «Օ՜, այս ինչա տեղի ունենում, հեսա էսի կկորցնենք, ենա, էնի կկորցնենք»։ Գիտեք դա ինչի՞ց է։ Որովհետև հիմա կառավարությունը բավականին բաց է աշխատում ժողովրդի հետ ներկայացնում է ու մենք տեղյակ ենք ու մենք ունենք մտահոգություն իսկ 20-25 տարի չենք ունեցել հո, մտահոգություն որովհետեւ տեղյակ չենք եղել իսկ ինչու տեղյակ չենք եղել բավականին ծarzա բավականին ծarzա գաղտնի փորձել են այդ ամեն ինչ անել ու ձգել են ձգել են մինչև այնքան որ միոր կամ հեղափոխություն լինի ով որ գαλλիս է իր վրա մնա կամ патриอզմով պարտություն ձևակերպվի գնա իհարկե այդ ժամանակ էլ մենք շատ նեղը կլինեինք օкнаցյան կկանչեինք մեծ իղբորը ով էլ իր հերթին դե երբ որ օкнаցան էս կանչում պետք է նաև ինչ-որ բան առաջարկես բնականաբար կգաղուտածներ մեզ ոնց որ մի 100 տարի առաջ եղավ Ոսպես ինչու տեղյակ չապ կապել ու հիմա էլ հիմա տեղյակ եք հիմա տեղյակ եք ախոր հիմա, հիմա ինչի՞ չեք խոսում դրանից հիմա էլ հո գիտեք թե որ թվականին ո՞ր խարտիայով ո՞ր պայմանագրով ո՞ր բանակցություններով ո՞ր կետերով ինչը ու՞մ հանձնել ո՞նց է փորձվել հանձնել եւ այլն եւ այլն եւ այլն Իմալ հոտերյակ եք։ Մի քիչ ազնիվ չի հասկանում եք։ Ես ելն կրկնում եմ էլի։ Այո, ես շատ նորմալ եմ վերաբերվում, որ կլինի Արցախում, թե այլ մի վայրում, խաղաղացիները իրենց ձայնն են փորձում հասցնել ցույցերի տեսքով, հասցնել ինչ որ ուղությամբ։ Ես դրան նորմալ եմ նայում, բայց բայց նաև պիտի ազնիվ լինենք։ Մենք ազնիվ չենք։ Կնչ, ու գիտեք ինչու ես երբեմն դրսում քաղաքացիների հետ զրուցում եմ, լինում են մարդիկ, ովքեր որ այնքան էլ համաձայն չեն լինում, ո assumption, բայց ինչ բանը օրինակ գնել չան, ինչի է sense, դու ասում ես sense, բայց բախյան ենց, այն ինչ բանն է։ Ասում եմ, նայեք, ցավը տան, մեր հարցերի պատասխանը ախոր հնչելա։ Ուղղակի ձեր մեջ այնքան են արդեն ապելություն սերմանել, որ դուք ձեր հարցերի պատասխանը չեկել ցանկանում փնտրել, գտնել, իմանալ դատելությունից դա է գալիս, ատելությունը մթագնում է մարդու ուղեղը։ որը պիտի որ տرامա բանություն ունենար։ Տեսեք ոնց է ստացվում։ Դուք օրինակ մարդիկ կան, ասում են հողերը հանձնեց, հողերը հանձնեց, հողերը հանձնեց, ասում են եղբայր, այս դու լսել ես վարչապետի այսինչ կամ այնի յելույթը։ Չէ, ու չեմ էլ լսում, ով բավուր չես լսում։ Որտեղից գիտես ովը հանձնան։ Կամ դու պիտի եթե լսում ես պիտի լսես բոլորին ի՞նչ ուշքի գնամ Քոչարյանի կամ Սերժի համար բայց երբ որ մամուլի ճակերտների մեջ ասած մամուլի ասուլիսը alınում գոնը կարջ-կարջ նայում եմ Ինչքան էլ որ ատելությունս մեզ լինի կարջ-կարջ գոնը նայում եմ Եսքի մատելությունը մեծ է, բավականին սوبյեկտիվ պատճառներով նրանք ինձ վիրավորել են ու մինչև այսօր 2 տարի է անցել, ինձ ասելով թե ինձ թե իմ ժողովրդին թե իմ բարեկամներին ընկերներին, հա ժողովրդին վիրավորել են ու մինչև այսօր ներողություն գոնե չեն ասում։ Իմ ատելությունը բնական է։ Այդ ձեր ատելությունը չեմ հասկանում որովհետև պիտի որ հետա քրկրվեք նստեք նայեք։ Ահա, պարոն Սիմոնյանը, Ալեն Սիմոնյանը շատ հայանալի ասացել նոյեմբերի 5-ին, նոյեմբերի 5-ին ինչ որ հանրահավաք էին անելու։ Փղ կեղան էլի, չղկելը փակ, երեքը որ խաղում են, այեմ որպես փակվում են, չղկելը փակ։ Բան, պահմտոցի խաղը չղկելը փակ եղան։ Հիսկանակ Սոչիի երակող համդիպումից հետո։ Բայց արդեն հայտարարությունն արել են, էլ Տակիս չեն կարող դուրս գալ։ Այ իրենք իրենց հայտարարեցին։ Հիմա որ դուրս գա, ի՞նչ է խոսալու։ Խնդրեմ, Հայաստան Դաշնքի հայտարարությունը։ Արցախը ոթքի է կանգնել, Արցախը 88-ի ոգին է։ Մենք երկար ենք սպասել այս օրվան։ Արցախը միասնական է, Արցախը տեր է իր պետականությանը։ Արցախից այսօր հստակ ուղերձներ հնչեցին։ Արցախը երբեք չի եղել եւ չի լինելու ադրբեջանի կազմում։ Արցախի հանրապետության, Արցախի ղորթի համար անընդունելի է։ Արցախը ադրբեջանի բռնակցելու ցանկացած փորձ։ Արցախը նաեվ շատ հստակ ասում է։ Հայաստանի հանրապետության ոչ մի իշխանություն իրավունք չունի ստորագրել որևէ փաստաթուղթ, որտեղ ինքնիշան Արցախի հանրապետության գոյությունը կկասկածի տակ կդրվի։ Սա տարածելա Հայաստան դաշինքը հիմա հերթով կանգ Արցախը ոգի է կանգնել Արցախը 88-ի ոգին է Սիրելի Արցախի հայություն վստահ եք որ ցանկանում ենք վերադառնալ 88 թիվ 2022 թվականին իշնենք 88-ից նորից բարձրանանք հետո բնականաբար օկտագորց են այդ նույնները հա փախստականներին ինչ որ ճանապարներով վերել անց каз։ Մի խոսքով, այս ամեն ինչը միաթել անցնենք։ Հետո ինչ որ ճանապարներով զավթ են դարձել իշխանությունը ու դարձյալ սկսեն քանդել։ Պատրաստ ենք, ուզում ենք։ Ինչ անշահակում 88-ի 88-ի ոկին մսխել են մի երկու-երեք ոկին։ 88-ի անունը, 88-ի, 89-ի, 90-ի, 91-ի, 92-ի, 93-ի անունը սրանք օֆիցিয়াল կերպով դրել են մութ ու ծուր տարիներ։ Մութ ու ծուր տարիներ, ի՞նչ ոք ուծ է խոսում դուք։ Ի՞նչ ոքի։ Դուք ինչ գիտեք ոքին ի՞նչ է։ Դուք եք ոքում մեջ եք եղել 88-ին։ Եթե եղել եք, ուրեմն եղել եք միայն են, ու միայն որպես KGB-ի աշնիկներ, ԴԱՆՈՍ աշնիկներ։ Դուք ինչ գործ ունեք այդ ոքու հետ։ Ու այ այդ ոքին դուք սպանել եք։ Սպանել եք դուք ասելով ես համապատասխան անznavorությունների մասն եմ խոսում, ժողովրդի մասին չեմ խոսում, հանկարծ այլտեղ չաշխատի մանիպուլյացիա։ Արցախը միասնական է, արցախը տեր է իր պետականության, ես ինչքան որ գիտեմ արցախը միշտ էլ միասնական է ելել։ Ուիշտերն ինչ Արցախը པարակտված է եղել։ Երբ կարող ենք իմանալ։ Ումով ամենակարևորը՝ տարբեր խաղացողներով, ովքեր մեծ մասը, եթե ոչ բոլորն էլ կոռումպացված են եղել, ու իրանք իրար դեմ լինելը ոչ այնքան քաղաքական բնույթա կրել, որքան բիզնես նշանակության սրա մասին է խոսքը։ Արցախցիները Արցախցիները այո, այո աներևակալի օրեն մի միասնական մի են եղել միշտ ժողովուրդը Արցախից այսօր հստակ ուղերձներ հնչեցին Արցախը երբեք չի եղել եւ չի լինելու ադրբեջանի գազում։ Սա ասում է Հայաստանի դա, Հայաստան Դաշնքը։ Բա կարող ենք իմանալ, ես Դաշնքի ղեկավար Ռոբերտ Քոչարյանը այս лоզունգը նոր անգիր արել թե այս ժամանակ էլ կար։ Բա որ չեր եղել ու չեր լինելու այդ կազմում թե նույնը Սերսարքյանը ովքեր որ ասեմ պատիվ ունեմ նո հանրապետականները ամենայն դեպքում միանում են որովհետև ես տեսել եմ Աշոտյանն էլ է գིས་ել է այդ 150 նոեմբերի 5-ի դեպքում։ Բա ի՞նչ հողեր էիք տալիս турքերին։ Այդ ի՞նչ էիք բանակում։ Արցախ ասելով ընդհանրապես որ տարածքն էք հասկանում կարող ենք իմանալ։ Բա որ չի եղել եղ եղ, երբեք։ Այդ ի՞նչ տարածքային ամբողջականություն եք հասկանում։ Որ չի եղել եղ, երբեք։ եղ, Բա Ռոբերտ Քոչարյան خير ասում պիտի Հայաստանի միացումը կարմիր գիծ է եւ այլն եւ այլն։ Արցախի հանրապետության Արցախի ղորթի համար անընդունելի է Արցախը Ադրբեջանի բռնակցելու ցանկացած փորձը։ Լուրջ ես ասում, պարոն Քոչարյան։ Դու ճի՞հես բանակցել, որպեսի Արցախցին Ադրբեջանցու հետ ունենա միութենական ինչ որ բաները էր խոսում։ Եթե կարելի է խոսել դա անվանել։ Բռնակցելուց ես խոսում։ Դու մինչև այսօր չգիտես Արցախը ո՞ննա։ Ես ոսոր Սարգսյանը որովհետեւ Արցախը դպալուենք հայկական դրա մասին է վենց խոսքը որ Արցախը տարածքի առումով չենք կարող պահել որպես հայկա այ իր հայկականությունը բայց այնտեղ չգիտեմ հայկական երաշցուն կլինի ապրողները հայկա լինեն եւ այլն դա պահում ենք բայց ինչ անզնագիր այս փաստաթղթերին ինչ այն ճոծը այ դա ու չեն էլ մահրամարտում որովհետեւ իրենց համարձակությունը չերել բավարարում նա այն արցախցիների աչքերին ու ասել ճշմարտությունը Արցախը Yerevan-ից եղել ու ցի լինելու ա դու գե կորոշում։ Իսկ որևից է մեկը ասելա որ Արցախը միշտ եղել ու լինելու ա ադ, Ադրբեջանի կազմում։ Բա պայքարեք, ասենք լավ, գիտեք ոնց, ça կարող է ասել մի քեզո ուժ կամ երրորդ, չորրորդ, հինգերորդ, 10-րդ ուժ։ Կարող է ասել biz dukek asum 20 tarı duk eghelek et american galkinua et depkum en droshak artsakhi vor banaktsuneris seganits hanetsir heto urt arar inch aretsir karogaynq imanal artsakhi drosho vor banaktsuneris seganits hanetsir hayastan dashenk'i rëkavar robert kocharyan urt arar Այսօրվա դրույցամ սիրելի արցախցիներ, ասեմ, հստակ տեսնում ենք, անձամբ ես ինձ, ինձ այդպես էլ տվում, կարող եմ սխալվում եմ։ Ինձ թվում է, ես զգում եմ դա։ Այդ տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անում է, որpեսի արցախցին Բանակցություններում ունենա իր ներկայացուցիչը, այսինքն փորձում է Քոչանին առած այդ դրոշը որտան է, հետ բերի դնի իր տեղը։ Սա Ձեր կարծիքով լավ է, թե վատ։ Եթե որ դուրս է գանիս միթինգի, լավ կանեք աշխարհի հետ խոսեք, ոչ թե մոննա դակ, այսպես ասած Հայաստանի վրա։ Հայաստանի հարավպետության ոչ մի իշխանության իրավունք չունի ստորագրել որը փաստաթուղթը որտեղ իշխեն ինքնիշան Արցախի հարավպետության գույությունը կասկածի տակ կդրվի։ Սիրելի արցախցիներ, ես ձեզ ասեմ ամենայն անկեղծությամբ, նոման փաստաթղթեր ստորագրված ստորագրված կան, կան։ Ոնരെկ որոշել, որ չպիտի լինեն։ Կան, դեզ չնասել, իսկ դուք նստեք ու լսեք, նստեք ու նայեք։ Կարող է կանգամ այդ փաստը թղթերը վերցնել ու տակի ստորագրությունը համեմատել, թե ում ստորագրությանն ավելի նման։ Մեկ դե էլ գիտեք, ժողովուրդ ջան, ես այս թեման ճիշտ ասած ուզում եմ անպայման խոսել, բայց չգիտեմ, կհացնենք, թե չէ, երևի <th>նենք վաղվան։ <th>նենք դե վաղվան, որովհետև այս լրագրողները, ոնց որ այնքան էլ լավ չնա հասկանում, թե շտաբի պ գլխավոր շտաբի պետին ըը ինչ հարցեր կարող են տալ։ Ոնթարապես լեզիջ լեզվաբան մտածողությունը ինչ անշահակում։ Մենք 55 50 դիրք տվել ենք։ Մենք մենք 50 դիրք ենք, 50 դիրք տվել եք։ Դուք հասկանում եք պատերազմն ինչա։ Դուք չեք հասկացել դեռ պատերազմն ինչա։ Այ Այս դետալների մասին կխոսենք վաղը։ Իսկ այսօր ես ասեմ հետեւյալը, սիրելի Արցախի հայություն, մենք վստահ Yerevanի Հանրապետությունում ապրող քաղաքացիները ձեզ հետ են Ձեր կողքին էլ։ Ուշի ուշով, առավել ուրախadir, քան երբեմն դուք։ Հետևում են իրադարձություներին։ Միա վ մեր միասնականությամբ միայն մենք կարող ենք լուրջ Հաղթանակներ արձանագրել։ Դուք մի քիչ դեմքով հակառակ տեղ եկ ոնց որթե կանգնած ու մեգադրականներ հնչեցնում։ Մեր բոլորիս ճշնամին մի քիչ այն կողմը։ Այս կողմը չի։ Լավ։ Եթե ըստ մոտեցավ իր վրա ավարտեն, բաղը այն միուս թեմաները, որոնք որ ընտրել էինք այսօր, բամ արն պայման կան դրա դառանք, որովհետեւ կան լուրջ հարցեր ըստեղ։ Դամ կարծիքով անցալեցինք իրար ու իհամ կարծում թե իմ խոսքերը կմանիպուլացնեն, առավել པարզ դեր հնդածս, աննդած շուտ-շուտ կանցնենք, տեսնենք ինչա ստացվում իսկ նոեմբերի 5-ի հանրահավաքը, չգիտեմ, ինչպես են գլուխ բերելու համապատասխան ուժերը, ովքեր որ ահաբեկչական ուժեր են, որովհետև արդեն Սոչի Երակոմ հայտարարությամբ էլ Վլադիմիր Պուտինը վերջում ամփոփեր իր ամփոփիչ խոսքի մեջ ահագեն բան ասեց. եթե մարդիկ կան, որ համաձայն չեն, խնդրեմ, սա դուք, սա այնտեղ Ռուսաստանի դեսպանությունն է։ Կարող եք գնալ այնտեղ ու ձեր բողոքի ձայնը արտահայտել եթե իհարկե այդքան համաձայնություն ունեք եթերում ազաջ շփումներ կհանդիպենք